Վերհանել եւ լուծումներ առաջարկել փոքր եւ միջին բիզնեսի գործունեությանը խոչընդոտող իրավական խնդիրներին։ Հայաստանի փոքր եւ միջին ձեռնարկությունների հաշվապահների ասոցիացիայի կողմից իրականացվում է հարկման այլընտրանքային համակարգերի մոնիթորինգ եւ բարելավում ծրագիրը, Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի կողմից տրամադրված դրամաշնորհի շրջանակում։ Ծրագրի հիմնական նպատակն է վերհանել փոքր եւ միջին բիզնեսի, քանի որ հարկման այլընտրանքային համակարգերը համակարգերում աշխատում են փոքր եւ միջին բիզնեսը, վերհանել փոքր եւ միջին բիզնեսի իրենց գործարարականքում հանդիպած այն խնդիրները, որոնք առնչվում են հենց այս համակարգերի հետ։ Դրանք շրջանության հարկն են, արտոնագրային հարկն են եւ ընտանեկան ձեռնարկատերության համակարգն է։ Ծրագրի շրջանակում կազմակերպում են հանդիպումներ շահառուների հետ, ովքեր էլ ներկայացնում են իրենց գործունեության վրա բացասական ազդեցություն ունեցող իրավական նորմերը կամ օրենսդրական բացերը։ Հիմնական նպատակը խնդիրները վերհանումն է, որպեսզի դրանց հիմա վրա մեր մոտ մշակվեն առաջարկներ, իրավական ակտերում կատարվելիք փոփոխություն եւ հարտակների միջոցով համապատասխան ներկայացնեն քաղաքականություն մշակող պետական մարմիններին։ Ծրագիրն արդեն իսկ ունի հաջողության պատմություն։ Այս տարվա հունվարին ֆինանսների նախարարությունը հանրային քննարկման ներկայացրեց հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծ, որի 33-րդ հոդվածով նախատեսվում էր փաստաբանական, հաշվապահական եւ խորհրդատվական ծառայությունները հարկել ավելացված արժեքի հարկման դաշտում։ Անակնկալ էր մեր համար եւ փորձեցինք հասկանալ ինչն է պատճառը, իսկ դա հասկանալու համար մեկ հասարակական կառույցի քննարկումը, երկու հասարակական կառույցի քննարկումը դա բավարար չէ, որտեղ ինքը պետք է շատ խորը ընդգրկուն քննարկում լիներ, դրա համար մեծ համայն քննարկում կազմակերպեցինք, այդ թվում հրավիրեցինք եւ քաղաքականություն մշակող հիմնական նախաձեռնող նախարարությանը եւ նաեւ այն նախարարներին, ովքեր մասնակցել են պետեպամուտների կոմիտեն որպես առանձին կառույց, կառավարության կազմում իսկ նախարարներից տնտեսական ծառայության եւ ներդրումների նախարարության հրավիրեցինք։ Այս ծառայությունների դեպքում հարկման բեռը մի քանի անգամ ավելացնելու վերաբերյալ դրույթի վերաբերյալ հունվարի 30-ին կազմակերպած հանրային քննարկմանը մասնակցում էր 100-ից ավելի շահագրգռանձիկ։ Քննարկման հենց սկզբից ֆինանսների նախարարության ներկայացուցիչ ներկայացրեց իրենց ռոգամա փաստարկները, որոնք ըստ մեզ մասնակիցներից հիմնավոր չէին եւ նույնիսկ իրենց մոտ արկա չէին թվերի լեզվով հիմնավորված տվյալներ։ Այդ կարգավորման առարկայի մասով հիմնավորման մեջ ոչինչ չկա, դա մեր վրիպակն է։ Խնդրում եմ ներողամիտ եղեք, մենք այդ լրացումը կկատարենք։ Այս քննարկման արդյունքում կառավարությունն ընդունեց ներկայացված փաստարկներն ու արդյունքում որոշվեց այս դրույթը հանել նախագծից։ Այս փուլում մենք որոշեցինք այդ վիճահարույց հատվածը հարկային օրենսգրքի հանել փոփոխություններից, ինչն էր դրա պատճառը։ Պատճառն էր, որ մենք արձանագրեցինք, որ այսօր պետեկամուտների կոմիտեն չունի դրա ծրագրային ապահովումը, որպեսզի կարողանա այդ հարկային վարչահարությունը իրականացնել։ Այսինքն մենք անիմաստ կկռվենք մեր սիրելի հայրենակիցների հետ, բայց ցենց թե ցենց լծակ չենք ունենա իրանց այդ օրենքի կիրառումը իրանց նկատմամբ ապահովելու, որովհետև կլինի, որ օրենքում գրեցինք, որ իրանք այսքան հարկ պետք է վճարեն, բայց իրանք կշարունակեն վճարել այնքան, ինչքան միջև հիմա են վճարում կամ ավելի քիչ։ Ծրագրի շրջանակում մոնիթորինգային այցերը շարունակվում են Կոտայքի, Արմավիրի եւ Արագածուտնի մարզերում փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչների հետ անցկացված հանդիպումների արդյունքում արդեն իսկ հսկայածավալ նյութեր են հավաքվել, որոնք մշակման կարիք ունեն։ Հանդիպումներ լինելու են հանրապետության բոլոր մարզերում։